Iren, astfel de ajunge interțumă de li aragați că timeș, vețăr cu idigatam das vețen das innerer hamarnet. Dere vex pane gzzvi. Uanor hokin archer, yotu khan birze. Ampardavan achker, sdakhos lezu, admer aryun tapok zerker, char korpurt hnarok sirt, charutyun ynelu hamar shut vazogh votker, sdutyun khosogh amirav vga, yev yeghpayneru mech griv harutsanogner. Այս հատվածը բավական հետաքրքրական է, որև գիշեր յոթ բաներ, որոնք Աստված կադեր և որոնց մի անգզզվի։ Ամենին առաջ Աստված ինչ կադեր անպարդավան աչքեր։ Եվ հրայրեն քնախիրը գսեր հպարդ նայվացքներ։ Աստված գադե հբարդ նայվացքներ։ Հբարդ անձը գխորհի, թե ինքը ուրիշներեն շատ ավելի լավ է։ Հբարդ հոգին գործանումի կարաչնորդ է և հոգևոր անգուն կպատճառե։ Ամերիկյան քաղաքացական պատերազմի ընթացքին Զորավար Ջոն Սեջվիկ այցելեց իր փանագին հարաչաբահ թիտքեր։ Հերաթիդագով սկսավ դիտել թշնամիին թիտքերը և խրամատներ։ Ոտքի վրա կանգնած էր պայդաշեն աշտարակին վրա և հերաթիդագով գտիտեր թշնամիին թիտքերը։ Կնտապետմը զորավարին ըսավ, ավելի լավ կլավ, որ ձունգիք աս կու ապահողությանը թամար։ Զորավար սետ ջույք դիձաղեցավ և ըսավ, մեր տշնամիները նշան արդելու մեր չատ վարվեք չեն։ Եթե նույն իսկ մեծ պիղմը իրենց դիմացը գանքնի, պիտի չգրնան զայն սկետներ։ Ուրեմն ձունգի չեգավ, ոտքի վրա կանգնած, մնաց և հերետրագով ճշնամին խրամատները դիտեր, երբ քանի մոբարյան վերջ կաբարմը զորավարին կանգը ճեղկեց և իսկույն մերավ։ Զորավար Ջոն Սեջվիկ զոհ քնաց իր հբարդության։ Սուրբ գիրքը ճիշտ է, երբ գսե հբարդությունը գործանումի գարաչնորդ է։ Հբարդությունը դաջարին մեջ աղոտող պարիսեցին հոգին էր։ Ուգասու ավետարանի 18-րդ գլուխի մեջ կգարդան ինքնահավան պարիսեցի մասին, որ դաջար կնաց աղոտելու, աչկերը պարձացուց տեպի երգին դսավ պարկ է լասված, որ ես ուրիշներու նուման չեմ, կողություն չեմ հրաց, շնություն չեմ կործած, եգամուրիս դասերորդը աստոգը վիրեմ, ամեն շապատ երկու օր ձոմ գբահեմ, այս պարեսեցին կարծեց, որ ինքը գադարյալ մարդ էր, և մեղք մջը խոստովահացավ, անդես մծելացուց, որ գադարյալ ամեր էր, և գադարյալ ամեն պանի մեջ գադարյալ էր։ Անոնք, որոնք այս պարիսիցին նման հբարդ են, և կգարծեն, թե պանի մվետ չունին, զղջումի գարիքը չեն ասկար, և ապաշխարելու կամեցողությունը չեն ունեն։ Հայտնիչան կրկի մեջ, որ նոր գդարանի վերջին գիրկն է, հիշված են յոթ եգերցներ,
որոնք քրիստոնեական առաջին տարերում գոյություն էին. Յոթերորդ եկեղեցին մասին Հիսուս կսե, դուք կգարձեք, որ հարուստ եք և առող, չև հանում վերջունիք, բայց ես սեզ կնկարեմ որպես գույր և դժվար և աղքատ. Ուրեմն դեսեք ավասիք մարդիկ, որոնք խբարդության պատճառով հոգևորապես գույր դարձած էին. Շատ ողորմելի վիճակի մեջ էին հոգևորապես, բայց իրենք կգարձեին, թե փամինը պետ չունեին. Երկրորդ մնացորդած գրքի 26-րդ գլուխի 16-րդ համարին ուզեմ ձեր ուշադրությունը դարձնել. Երկրորդ մնացորդած 26-16 Այնտեղ հիշված է Ոզյա թագավոր, Իսրայելի Ոզյա թագավոր. Եվ կսե, երբ Ոզյա թագավորը զորացավ, ինչ լավ, Աստծո օրենքը հաղթեց, Աստծո անհնազանդ գտնվեցավ. Երբ զորացավ, իր սիրտը հպարտությունով լեցվեցավ և Աստծո օրենքները սկսավ հաղթել. Որեն դեսեք նորեն, հբարդ հոգին գործանումիկ առաջնորդեք, հոգևար անգում կվատճար է։ Ոզյա թագավորը իր հբարդության բատճարով սկսավ Աստծո անհնազանդը։ Երկրորդ ասված ինչ կարի սլախոս լեզում։ Վերջերս Ամերիկայի մեջ կիրկմը հրադարակվեցավ, որում խորակիրն է այն օրը, երբ Ամերիկան ճշմարտությունը խոսեցավ, այն օրը, երբ Ամերիկան ճշմարտությունը խոսեցավ, այս է կրկին խորակիրը, շատ հետարական կիրկն է, լսե թե ամերիկացիներուն 51%-ը սովորաբար սուտ կխոսին անգարևոր նկատված նյութերի մասին, 36%-ը սուտ կխոսին կարևոր նկատված նյութերի մասին, 86%-ը սուտ կխոսին իրեն ծնողներուն, 75%-ը սուտ կխոսին իրենց բարեկամներուն և ընկերներուն, 73%-ը սուտ կխոսին իրենց եղբայրներուն և քույրերուն, և 63%-ը սուտ կխոսին իրենց գողագիցներուն. Դեսեք սլախոսությունը լայնադարած դարձած է այս երկրի մեջ, և շատ էր դժբախտություն այն է, որ շատ էր սուտ խոսիլը մեղ չէր նկալ էր։ Կարգանային գեղեցիկ արաբոտն էր, երբ 4 երիտասարդներ որոշեցին դպրոց երտալու փոխարեն կարճ գդույտմը ունենան։ Երբ իրենց տասարան մտան, ուշ էին իհարկե, և նկացին, թե ուսուցիչը քնությունը տված էր իրենց տասընկերներուն, և ուսուցիչը քնության տուղթերը նոր հավաքած էր։ Ուսուցիչը այս 4-ին հնսավ, ինչու ուշացաք, անոնք ալսին մեր ինքնաշարժին անիվը պայթեցավ։ Ուսուցիչը սավ լավ, ձեր փախտուցած քնությունը նա պետք է առնեք, ամեն մեկում նստեցուց դասարանին մեկ անգյունը, որպես իրարով հետ չխոսեին։ Եվ էրո անոնց ասավ մեկ հարցում, ձեր քնությունը մեկ հարցում է կպարգնա, ձեր ինքնաշարժին որ մեկ անգյունը պայթեց։ Իրենց տված պատասխանները համացան չէին, իրարով համացան չէին, և իրենց սուտը բռնվեցավ։ Երորդ Աստված ինչ բան գարի անմեղ արյուն թափող ցերկեր։ Աստված գարի է հայոց ցեղասպանությունը ձրակրողները։ Աստված գարի է հրյաններու ողջալիզումին պատասխանատուները։ Աստված գարի է արյունարբու Ջենգիս խանը և իր մոնգոլները։
Աստված կդե Ստալինը, որ միլիոնավոր մարդոց սպանել դեպա։ Վերջերս, անցյալ շաբաթ, թերթի մեջ կարդացի ամերիկացի բժշկի մասին, որուն անունն է Kermit, դոկտոր Kermit Gosnell. Այս բժիշկը թարմանադում ունի Ֆիլադելֆիա քաղաքի մեջ. Եվ թերթին ամացայն գինմը, որ 8 ամիս հղի էր, այս բժշկին թարմանադումը գնաց և լսավ երեխաս վիժել ուզել. Եվ այս բժիշկը կործողությունը գազարեց իր թարմանադումի մեջ այդ կնոջ վրա, երեխան արքանդեն դուրս հանեց, բայց երեխան երբ ծնավ, ողջ էր, գշնչեր, սիրտը գդորոփեր, կատարյան ողջ ծնավ այս երեխան, բժիշկն ազդարմացավ և իրեն օգնող հիվանդավահներն ազդարմացան, բայց բժիշկը բժշկական գործիքներով այդ նորածինին գլուխը կտրեց. Հիվանդավահները մեկը կառավարության ուժով։ Եվ այս մարդուն անպաստանեցին մարդասպանության ոճիրով, թատրան կշվեցավ, հանցավոր կտնվեցավ։ Հիմա հաջորդ շաբաթ թատրան պիտի որոշե իրեն բադիժը, անոր բադիժ ինչ պիտլա։ Մահաբադիժ, թե ծմահպանդարություն։ Բայց ավասիկ բժիշկը, որ ամեղ արյուն թաքեց։ Եվ էդո թադավարկան ընթացքին մարդիկ վկաներ եկան և ասին, որ այսիկը առաջին անգամը չէ, երեք անգամ 8 ամիս հղի եղած գիներ եկած են իր մոտ և ինքը անոնց ողջ ծնած մանուկները սպանած։ Չորը կասված կարե չար խոր հուր թխնարող սրդեր։ Դեսեք իմանքներ են կարոզին մեջսի, թե վաղենի հրյանները կկարծեին, թե սիրտը գետքոնն է ոչ նմյան մեր պոլոր սկացուներուն, այլ նաև մեր պոլոր խորութներուն։ Եվ աստեք սե չար խոր հուր թխնարող սիրտ, չի սե չար խոր հուր թխնարող միտք, չար խոր հուր թխնարող սիրտ։ Սուրբ գրքի մեջ կարդանք, ծնտոց գրքի վեցերորդ մեջ կարդանք, թե չոր հրեան առաջ ապրող մարդոց բոլոր երևակայությունները բիրձ էին։ Մատթեոսի Ավանգելիում 15-րդ գլուխի 15-րդ համարի մեջ Հիսուս կսե սրդեն գտողին ամեն չար խորութներ։ Եվ ողոս հարակյալը երկրորդ կորինթացվոց տուղքի 10-րդ գլուխի 5-րդ համարի մեջ կսե Աստուծո գիտության թեմ բարձրացող ամեն խորհուրդ Քրիստոսին հնազանդեցնենք ձայն քերի արգելով։ Ուրեմն Աստուծո գիտության թեմ հակարագող ամեն դեսություն, փիլիսոփայություն պետք է Հիսուսին հնազանդեցնենք։ Հինգերորդ հասված կարի է չարություն ընելու համար առակ վազող ոտքեր։ Իմ կարծիքով այս համարը կատնարկ է գանխամտացված ոճիրներու գործաթումին։ Մարդիկ իրենց մտքի մեջ ձրաքիրմը կարկատրած են, և հետո առակոր են գուզենք կործատվել զանիկա։ Ուրեմն ոճիրը պանացևված է, և հետո առակոր են գուզենք կործատվել զանիկա։ Վեցերորդ Աստված կարի անիրավ վկաններ, դասը պատվիրաներ մեկը կսե ինգերոջը թեմ սուտ վկայություն մի դար։ Հիսուսի թադավարության ժամանակ սուտ վկաններ կդան Հիսուսը մահվան թադավարդելու։ Իսկ յոթեր պանը վարասված կալե եղբայրներու միջև բաժանում ստեղծողներ։
եղբայրների միջև բաժանում ստեղծողները, քրիստոնյաներու միջև բարակություն ստեղծողները թալավարված են ասյողոմ է, անոնք որոնք քրիստոնյաներու միջև խոյություն ունեցող միությունը ուզեն խաթարել, կամ ուզեն քանդել այդ միությունը, որ քրիստոնյաները իրար հետ միացնեն, աստված կարե անոնց կատարած բոլոր գործերը։ Ուրեմն, հիմա որ գիտենք Աստծո արած յոթ բաները, թող հուսափինք զանոնք գործադրելը, որպեսզի Տիրոջ կամքին համաձայն ապրած լինենք, երբ հիմա դևնական աղոթք երգելով պետք է եզրափակենք վերասովորված աշխարհը։